Ուշագիրը ինքը պայման, չէ՞, առաջին ուշագիրը կենք, դա արդեն նախապայման։ Եվ նամաս նաև ընդգրություն ունի նախապայման։ Հիմա ուզեմ ասել հետևյալը, իմ հայտարարությունից հետո ոչինչ չի փոխվել, ես իմ խոսքի տերն եմ, ես առաջարկել եմ, առաջարկին չի եղել արձական հասկանալի հոդաբաշխ արձանը, եւ եղել է հայտարարությունը վարչապետի, մարտարավերն է դել, բան, գիտեք, Հայազգը մի մարտարավեր ուներ, վարչապետի գլխավորությամբ գնաց այդ մարտարավերին եւ ճաղճախիչ պարտեցուն։ Ոչ մարտարավեր ես չեմ ճանաչում։ Ինչ հրաբերում է արտահայտ ընտրություններին, ապա առավոտյան ինձ հետ կապը հաստատել վարչապետը եւ առաջարկել է հանդիպում քննարկելու այն ամենի, ինչի մասին մենք հիմա խոսում ենք, իմ առաջարկը, իր առաջարկը, ձեր առաջարկը, բոլորի առաջարկները։ Ես համաձայնություն եմ տվել, ենթադրում եմ, որ վաղը կհանդիպենք, երբ որ կհանդիպենք, կքննարկենք ամբողջությամբ բոլոր առաջարկները, եւ ինչ եզրահանգում կլինի, դուք կիմանաք, բայց մինչև դա նաեւ վարչապետը հայտարարել, որ գլխավոր շտաբի պետը Սերժ Սարգսյանի հրաման է կատարել այդ փաստաթուղթը ստորագրելու համար, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես խորհրդարանական խմբության ղեկավար, ապացույցներ եմ պահանջել վարչապետից, որ ոչ թե ինձ ներկայացնի, այլ հրապարակի ապացույցները, ես հիմա պնդում եմ, իմ երեք վարիտարությունից պնդում եմ, որ այդ ապացույցները պետք է հրապարակ։ Այսօր որ ժամանակ խոսել եք հանդիպման մասին։ Ես վարչապետի խոսքը ուզում եմ մարդիկ տեսնեն, թե դա որքանով է իրականություն։ Տրամաբանական եմ համարել, տրամաբանական չեմ համարել, բանա ասեմ, ժողովրդի առաջ, չգիտեմ ես չգիտեմ, այդ դրամար ուզում եմ ապացույց։ Որ չապացույցի ձեր համար ինչ ա փոխվել։ Մեր համար փոխվում այն, որ մեր երկրի ղեկավարը ժողովրդին հրապարակում է, ուղի եթե ասենք մի քանի միլիոն հարիցում է, ինքը ասում է բան, որ իրականության չի անպատասխան, այսինքն պետք է ունիկին գցել, ունիկի հեղինակությունը գցել, ունիկ Գասպարյանի հեղինակությունը գցել, Սերժ Սարգսյանի հրաման կատարելու, չգիտեմ, իրենց կարծիքով, այդ հրամանի մասին ապացույցը, ձայնագրություն կա ասում, ապացույցը, պարոն Մարուկյան, ձեզ նաև մեղադրում են, որ պայմանավորվածություն կար, հա, նկատի ունենալով, որ ձայնագրություն իրականում կա եւ այդ փաստը ի վերջո ներկայացվելու է։ Միքայել, ինչո՞ւ Կներեք, ես զարմացած եմ, որ Միքայել Վինասյանը թելում է Նիկոլ Փաշինյանի թելը, այսինքն Նիկոլ Փաշինյանն ասում է Սերժ Սարգսյանի հրամանն է կատարել, Միքայել Վինասյանը ընդդեմից ասում է, հա, ճիշտ է, տենց զայնագրություն կա, ոչ որ թե։ Եթե կա, թե հրապարակ է Նիկոլ Փաշինյանը, այսինքն բանն է, օգնում է Նիկոլ Փաշինյանին, որ ունի Գասպարյանին բանն է, բարկապետք է։ Ուրեմն ապացույց կա, թող ապացույցը ներկայացնեք։ Խոսելու մեջ ես քիչ չեմ տեսնում, ասեմ հրաման, որ հրաման ուժը կա։ Դուք գնում եք վարչապետի հետ հանդիպման ձեր պայմանով, թե դուք գնում եք առանց կոֆեսիոնալի։ Բարի ջան, ես երկիր ես վիճակից հանել եմ, երեք հայտարարել եմ, որ պատրաստ եմ բազմաթիվ փոխանցում։ Ես գնում եմ այդ հանդիպման ժամանակ ինչ կլինի, ես ձեզ կտեղեկացնեմ։ Կարող եք դուք Նիկոլ Փաշինյանին հարցնել, ինքը գնում է այդ հանդիպմանը, ի՞նչ անում։ Ինքն է ասում, ինքը գնում է, ի՞նչ անում։ Ինքը գնում ամենակիրա պայմաններն ասի, թե պատրաստան այն ընդդիմության պայմանները լսի ու Պարոն Մարուկյան, հաշվի առնել, եթե չհրաժարվեն ունի Գասպարյանը եւ բանակի հետ կապված, այսպես ինչպես դուք եք ասում, բանակը փոխադրելու գործընթացից, դուք ընդհանրությունների թեման կարող եք քննարկել,
թե դա ամեն դեպքում նախապատ ես բան եմ առաջարկել, այդ առաջարկը ամբողջական չունի մասեր, եւ այդ առաջարկը քննարկի։ Դու մտածում ես որ ես գնալու եմ խոսքից հետո, դու մտածում ես որ ասեմ ես բան եմ ասում առանց նախապայմանների շարքն առանց հուշագրի որոշարական ցրիկով դա եթե բան առանց նախապայմաններին դա ասեմ հուշագրի ստորագրել ինք արդեն նախապայմանը հիմա եթե առանց հուշագրի չի ուզում զրի որտեղ չի նստա ամիրությունը թող մտածում ես որ ինչ որ մեկի իր համար ու ինչ որ մեկի ընտրել ուրեմն մեզ հետ խոսալու ձեր նախապայմանը օնի գասպարյանի պաշտոնի պահեն մեր նախապայմանը բանակի դաթար տալն էր որ մենք ցնցումների մեջ չենք բանակի հետ հակադրության պատճառով մենք քաղաքական գործիչներով գնանք ընտրությունների բանակը քաղաքական չէ ի՞նչ կա իսկ դա ասում քաղաքականության մեջ է խաղը բանակը ներ քաշում հայերի մասնակցությամբ թե բարգավաճներ եւ ի՞նչ միանա խնդիր չի առաջացել համակերպ ընդ թեման ներս մարդը չէ թե ոչ հիմա բարգավաճից հայտարարում որ չեն ցանկանում այս իշխանության օրը հիմա դուք մի սար հայաստանի ղեկավարի հարցունեք բարգավաճի չէ ասում դուք կգնաք բարգավաճին հարցրեք բարգավաճի թողոս դուք երկու շաբաթ գնաք ես ձեզ իրազեկում եմ որ մենք այդ հարցերի շուրջ բանակցել դուք հիմա ինձանից ուզում եք բանակցության արդյունքը դեռ չբանակցած ո՞նց եք պատկերացնում ձեր տեսլականի մասին ինտերնետը ասես բայց նիա ուղիղ եթե ուժ լայվ եմ արել ասել եմ երեք բրիֆինգի ժամանակ ասել եմ հիմա ասում եմ ի՞նչ ասում ես երկիրը առանց ընդունությունների չի հանդարտվի սակայն ինչ եմ ընդունությունները կանցառացած քրեթիեն օրինակ գործադիր իշխանություն եւ բանակ հակադրություն ես խնդիրը պետք է լուծվի նորությունների դեպքում պետք է լուծվի նորություն։ Պարոն Մարիկյան, որը մա հարցեր են, դա պետք է քննարկվի։ Դուք ուզում եք այդ հարցերի քննարկումը, ես ի սկզբանե կանխորոշ եմ հիմա։ Կանխորոշ եմ հանդիպման, արդյոք ու ասեմ այս ենց արի են բանը։ Ինչ գիտեմ, ինչ ասեմ։ Ասում եք առաջ որ ընդունություն լինի արնահեղություն ասես, երեք մեր հարցերի պատասխան Փաշինյանը ասեց։ Կլսենք նաև Վարգավաճի կարծիքը եւ հարցը լուծված է։ Եթե գանք համաձայնության այս տարի հնարավոր է կազմակերպել արդյունքը։ Եթե գանք համաձայնության այս տարի հնարավոր է կազմակերպել արդյունքը։ Եվ ավելին ձեզ ասեմ, ես դեմ եմ ընդունությունները օրերով ջերմեցի։ Ես գումեմ ընդունությունը, որ հենց հիմա է։ Հենց հիմա առաջ ասում եք արնահեղություն կլինի։ Արնահեղություն հիմա առանց ընդրուսանա լինելու եթե ընդրուսում չէ։ Դա կարական է։ Դուք ասում եք, դուք ասում եք, հա, բայց ինչու է արնահեղություն լինելու։ Բարն առաջ։ Ինչու է արնահեղություն։ Բայց երեք տեսանք երկու կոմիտեին գարեց, ոչ մի բան չի եղավ։ Հետո մեր ժողովրդին պահանջնա օր առաջ անել ընդրուսումը։ Մայր պահանջին ովքեր որ կնդիմանա խանգարեն այդ բանը։ Չեն դինի փաստ։ Այդ ժամանակ կար մարդիկ պատասխան։ Փաշինյան արդեն հրատարակա խոհարարը հայտարարել է որ գլխավոր շտաբի պետի վերացումը արտակյալ հուսամուտի է։ Ես ինձ իմ հայտարարությունն եմ։ Այս հարցով բանակցելու եք մարդիկ հայտարարությունը արել է, բայց բանակցությունը ինչի՞ համար է։ Բանակցում են որ գնան կոմպրոմիսների, պոզիչուկների։ Հիմա ձեր կոմպրոմիսը որ է։ Պատրաստ, շատ պատրաստ։ Բան Մարկյան, Գասպարյանը ճումնա պաշտոնի, բայց հիմա ուժերը ինչպես հայտարարեց, մյուս բոլոր ստորագրածները շարունակեն աշխատել։ Դա կձեզ համար համարվում է կոմպրոմիս։ Ես չեմ կարող կանխորոշել երկրի զարգացումը։ Այս պայմանի Գասպարյանը խորհուրդ տալու պետք է։ Հանրապետության նախագահը չի ստորագրել ժամանակները, գիտեք, եթե վերադարձում ունի առաջացումը։ Մնացած մասով ինձ հարցը եկավ, որը ինձ ցանկացած հարց պետք է ունեցի կոմպրոմիս։ Բայց չի կարողանում բանալ։ Չի կոմպրոմիս, եթե չկա։ Բանալ, հիմա բանալ մենք առաջարկում ենք, ասում է օնի գազբայանը կհեռանա, մյուս բոլորը։ Ես եմ առաջարկին եմ առաջարկում։ Դու բանակի հետ հակադրելով լարում ես ներքայքը, միջակայքը եթե ապար պետք է բանակին հանգիստ թողնեն։ Բայց ասում եմ բանակը չէ ձանազգանը Նիկոլ Փաշինյան չի կարող Նիկոլի դեմ բանացում իմանալ։ Հիմա դուք ինձ Նիկոլի դեմ բանակը սոցիալական հերոսն եմ հասկանալ Նիկոլ Փաշինյանի հետ սոցիալական հերոս։ Եթե տարածքային ամբողջականությունը վտանգ է սպառնում, եթե բանակը կարծում են որ բոլոր ժողովրդականները, բոլոր կորպուսի հրամանատարները 40 ժողովրդական վիճան զինվորականներ փոխվում են, ոնց կարողանա։ Դա ես եմ ասել, որ սա ունի գազբանի հարցը չի։ It was me։ Այես է։ Հիմա իմ ասածին ցամոզում եք, որ ի՞նչ։ Շարունակեմ, արդյոք եթե տեսնում եք, բառացիական ամբողջականության
Եվ եթե դրա հիմքերը կան, կրկնում եմ, պետք են ներկայացնել ապացույցներ, թե չէ տենց կարող վաղը միսօրը ասի Արադ Միրզոյանը Սերսաքսյանի հետ բանախոսացի Արատին է անել գործից, հետո ասի Ալեն Սիմոնյանն է Սերսաքսյանի հետ խոսացի Ալենին է անել գործից, հետո ասի չի դենեմ դեպքում Լենա Նազարն է խոսացի Սերսաքսյանի հետ անել, բայց կարող էի նա վաղ խոսում են, բայց բոլորին լսում են, բայց հասկանանք ինչ են խոսում, հիմա դուք Արմարիկյան, հիմա դուք հերակա այս հարցը տալիս Փաշինյանը, վաղը որ գնաք այդ հարցերը իրավաբանական, ես եկեք ասեմ պարոն, կլի իրար հետ գնանք, դուք իրար հետ խոսացեք, որ իրար հետ գաք ինչ-որ կոմպրոմիս, հետո ես եմ խոսում, Սկսեք լիազոր եմ դուք բանած, միացես բանած, ուրեմն դուք ամեն ինչը, ես դեմ եմ ամեն ինչը, չկա նման, չկա նման, դա կրկնում եմ, դուք են ժամանակ շահարկում էիք, ես շահարկումների հետ կապված, հրավի էր եմ խոսացել եմ, եք ինչ որ իսկ կացկելած ես ասել, հիմա դուք իզ մեղադրում եք, որ ես հավատացել եմ, մեր լեգիտիմ և ազգային իշխանության, եք չեմ հավատացել ասել, Էրդողանի, Ալիևի, Մամեդյանի, հիմա բանը Նիկոլ Փաշինյանը հայտնի է իր կարծիքները շատ առաջ փոխելու առումով, կիսանախագահական համակարգի հետ կապված ասեմ, որ վերջին անգամ, եթե չեմ սխալվում, դեկտեմբերի 30-ին միացազրույց եմ տվել Կարպիս Փաշինյանին բավականին ծավալում, որտեղ միտք եմ արտահայտել, որ գնալով սկսում եմ համոզվել, որ կիսանախագահական համակարգը հարգի ճիշտ է, որովհետև այս պայմաններում մենք այդպես չանցանք խորհրդարանական համակարգի, մենք անցանք սուպեր վարչապետական համակարգի, որը տապալեց ամեն ինչ, եւ ըստ էության ես չեմ բացառում, որ եթե լինի իմ պատկերացած, այսինքն ուժեղ պարլամենտ եւ կիսանախագահական համակարգ, որը առաջնային մանդատ ունի ժողովրդի կողմից տված, եթե իմ պատկերացած կիսանախագահականի մասին խոսքը, ես չեմ բացառում, որ դա ճիշտ քայլ կարող է դիտարկվել, բայց այստեղ կարևոր հանգամանք, այդ հանրաքվեն ով անում, որովհետև այդ հանրաքվեի ժամանակ գիտեք, որ պետք է մեզ, եթե չեմ սխալվում, 600 000-ից ավել կոնքվե, եթե դա անի ես իշխանությունը, դա հղիա տապալում, այսինքն լավ գաղափարը կարող է տարվի հանրաքվեով տապալվի, որովհետև այդքան կոնքվե անհնար հավաքել, իսկ Հայաստանի Հանրապետությունը բոլորս գիտենք, որ բոլոր սահմանադրությունները, սահմանադրական հանրաքվեները կերծվել են. Եթե ի սկզբանե ասում ենք մի լավ գաղափար կա, կերծենք, ընդունենք, բայց փոխենք սահմանությունը, դա ուրիշ հայտարարություն է, պետք է հասկանանք, ուզում ենք կերծենք սահմանադրությունը, թե ոչ, որտեղ սահմանադրական հարակվե Հայաստանը այս պայմաններում, ես չեմ տեսնում ոնց կարողա ինքը, այսինքն ժողովուրդը, որ միայն դուրս գա գնա սահմանադրական հարակվեի, որ ինչա պարլամենտական կիսանախագահական դասնի, շատ դժվար պատմություն է, ընդ որում խոսքը չի գնում քվորումի մասին, խոսքը գնում է 600 000-ից ավել կոնքրետ, ինչու ուզում դասնի, նայեք իր բաներն եմ, ինչ խնդիր ա դեզում, ինքը կախվածության մեջ արգել խորհրդանական պատգամավորներից է, իմ քայլի պատգամավորները շրջում են այստեղ, ինքը այս մարդկանցից կախվածության մեջ է, ուզում է այս կախվածությունը կտրի, այսինքն այս մարդկանցից կախվածություն չունենա, որ մեկը չգնա ասի Ռոխփորստում կադաստրի պետիր չանցնեմ հանկարծ բանի լուսավորի կոնը, մեկը չգնա ասի ինձ կանդրաբանդան գործտուր այս բանն անեմ, բայց նման նախատեսումը առաջնային մանդատ, բայց մենք հետաքրքիր բան կա, Հայաստանում սահմանադրությունը օգտվել է իր համար, ինքը չի մարսել վերջում, սա շատ հետաքրքիր բան է, անեցք կա դրա հետ կապված, դրա համար այնպես չոր վախենալու բան մի տեսեք, դրա համար սահմանադրությունը վատ բան չի, որովհետև այս համակարգը ամբողջությամբ մեծ արագությամբ հիասպատեց, որը գնում ադրած որը պատակ ինքը ասի, գլխավոր շտաբի հետ կապված տեղեկություն ունեմ, որ այն քայլի որոշ մարդիկ հիմա սահմանադրական փոփոխություններ են պատրաստում, որ գլխավոր շտաբը մտցնեն ՊՆ-ի մեջ,
բայց ես նայեցի համանալություն, տեսա խորհրդանով չեն կարող անել առանց ռեֆերենդումի, հետեւաբար սա էլ է պրոգրես չարցյալ համար, բայց խորհրդանով բազմաթիվ փոփոխություններ կարող են իրենք անել, օրինակ ինչ են ասում, ասում են ուզում ենք նախարարական դիսկուսիա ուժեղացնենք, չէ, եւ կար նման համաձայնության հաղորդումից հետո թողնենք խորհրդանով փոփոխություններ անել. Ես առաջարկում եմ ֆրակցիաներին ավելի շատ գործի կազմ տալ, օրինակ ՍԴ դիմելու իրավունք չունեն, պետք է ամենաս ստորագրություն հավաքեն, ասենք օմուցմեն եմ միանձնյակ ավա ՍԴ դիմել, ամբողջ խմբակցություն չի կարող, բազմաթիվ մեխանիզմներ կան, որ եթե իրական է կամ Քաշինյանի մի մարդու վրից կառավարման բերը սուպերվարչապետական այդ կոստյումը հանել է բաշխել համակարգի վրա, ինքը կարող է սկսել դա խորհրդանում անել եւ դառնալ ճիշտ որ ինքը այդ կամ Ամեն ինչ բայց հաշվի առնելով որ որևէ պաշտպանություն։ Ամենուր Հայաստանում արտահայտությունը չանելը հղիա մեր երկրի ապագան վտանգը։ Որ առաջ արտահայտություններ անեն, որ ազատվենք։ Արտահայտությունների հարցով Այո, այո, ես երկու անգամ Սերսաքսյանի օրոք եմ մասնակցել ընտրություններին, եթե Սերսաքսյանի օրոք մասնակցել եմ վարչապետ Փաշինյանի օրոք, ի՞նչ խնդիր ունի։ Երևանը Զորավյանը ասում է, հասար սուրբա։ Մենք տեսանք Նահա Զորավյանի խոսքերը վերջում, որ ինչ վարչական, ինչ մասշտաբի, ավելի մասշտաբի վարչական ռեսուրսներ։ Ես համաչում եմ իմ գործընկեր նախին ընդդիմադիր գործընկեր Փաշինյանի փոխարեն, որ նա ասել է նրան, որ ավտոբուսներով վարչական ռեսուրսով մարդեր ապահովում։ Ասում է այդպես կարելի է ընդհանրապես համաչում եմ իրան։ Դեռ Զորավյանին էլ չէի ավարտել, ելի հարցը չեմ տվել։ Ուրեմն Հայաստանում չի կարող լինել իշխանություն, չեմ պատկերացնում, չեմ տեսել այդպես իշխանություն, ընդդիմությունը իր վարչական ռեսուրսը չի վերանում, բայց դա չի նշանակում, որ իշխանությունը չի կարող պարտել։ Շատ սիրուն կարող վարչական ռեսուրսից հետո դա։ Պատկերացրեք սարսափելի վարչական ռեսուրսը 21000 մարդ են դրել հարաբերություն։ Հա, բայց կար Հարությունյան, մի ընտրություն։ Ես իշխանությունն եմ հավաքում, շնորհակալություն չի կարա։ Չի կարող վարչական ռեսուրս արժանանալ։ Չի կարող։ Չէ, հիմա նայեր Զորավյանն ասում է, որ ընտրական գործընթացներն էլ այսպեսի միջակայքներ։ Այո, ի՞նչ գիրավտուսով կբեր։ Կբերեն ընտրական ուրիշը։ Ո՞վ ասեց։ Դուք վստահ եք։ Ո՞նց այդ ժամանակ որ բերում էին ուշ։ Ես ո՞նց եմ ընտրվել 12 թվականին։ Ո՞վ է իմ բաժանը մարդի փողը։ Հաճախին հանրապետական երկրից։ Որ առաջ ընտրությունն է։ Որ առաջ ընտրությունը մի քանի ժամ։ Իմ խնդիրը իմ հայրենիքին երկիրես վիճակից հանել։ Եթե չի տալի լաժանական բաու մարշա, ուզում եք 3 տարի մնա մարշա։ Ուրեմն դասեք ուշադ, ես որ առնուզն եմ։ Դուք ուզում եք որ 3 տարի Նիկոլ Փաշինյանը մնա վարչապետ։ Իսկ միգուցե դուք փողոց դուրս գաք իրեն հրաժարականը տաք։ Հաճախ միանալու զգացում եք փողոց։ Ընդդիմադիր բեմերս դերտեք։ Մենք 3 անգամ ռազմական դրությունը նախաձեռնել ենք։ Դուք կապանում եք։ Չորտադրեք։ Չի աշխատի։ Բայց դուք ասեք եք այն որ չի աշխատի։ Այդ մեթոդներին դիմում ենք որ երկրի վարչապետն է դուրս գալի փողոց։ Նիկոլին, Նիկոլին։ Ուրեմն Նիկոլին Նիկոլավարի հանել չի եղել, դեռ չի։ Ես ասել եմ ինձ։ Բայց դուք փորձեք բան Մարուկյան։ Ես փորձել եմ։ Հետաբար ասում եմ ձեզ, հիմա մի հատ ճանապարհ է դրությունները։ Համատեղությունը որքանով միասին կնա։ Ուրեմն նաև քննարկեն այս ընթացքը։ Հասկացա, թողեք քննարկեն, ժողովի մեջ ոչ մի բան չեն քննարկում։ Շնորհակալություն։ Թողեք ինձ հետ քննարկեն։ Շնորհակալ եմ քննարկել։ Լավ մի բան ասեմ։ Ես մարդ եմ, տեխնատիկ։ Որ ինձ հետ քննարկեն, ես պետք է հետ գնամ հասկանալ։ Թողեք քննարկեն, տենակ ինչ են ասում։ Ես չգիտեմ ինչ ասում, ի՞նչ ասում։ Ես իմ ասելի հրապարակային ասեմ։ Գիտեք իմ առաջարկը։ Իմ մնացածը թողեք ունիքի պայքարը դուք ասում եք որ առաջ պետք է ունենալ այդ երկրի կառավարման մոդելը ֆունկցիան հավասար կթողնեք այն ամենը ինձ համար ուրիշ է թող առաջ ունենք ես շուտ եթե կարողա դա իրար մի օր ընդնի չի ես իմի ֆանտազիա դա անջատենք անջատի դա ուրիշ է ստեփա դալը չենք կարա անջատենք դե զանգի անջատեն մեր ժողովուրդը չի կարող սпасել այս քաոսի մեջ ապրել մարդիկ այս քաոսի դեմ առնում են դիկտատորի տոմսեր 1000 դոլարով տոմսեր առնում
կողմ, ոչ խաղար, ավտո, տունում, շուն, ինչ ունեն, ծախում են, դիկտատրերի տոնսենարում գնում են երկրից, հիմա պետք կարան են ընտրություն, պետք գիծը կաշել։